Նիկոլ Փաշինյանը չի մասնակցի ՀԱՊԿ նիստին, արդյոք սա նշանակում է հարաբերությունների սառեցում։ Օգտագործում եք գնահատողական բառը, հարաբերություն սառեցնել, լավացնել, վատացնել, մենք արտահայտել ենք մեր դիրքորոշումը ՀԱՊԿ գործնեության վերաբերյալ, եւ այդ դիրքորոշումից հետո պատշաճում է այս քաղաքականությունը։ Արման Եղոյանը հիշեցնում է, թե ինչ արեց ՀԱՊԿ-ը 2021-ից սկսած, երբ ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստանի սուվերեն տարածք, չարձագանքեց։ Եթե 1, 2, 3, 4, 5 նիստի չմասնակցեցիդ, 6-րդ քայլով պիտի դուրս գաս այդ կառույցից։ Դա է ձեր դրամաբանությունը։ Ասացի, որն է խնդիրը։ Այն խնդիրները, որոնք որ մատնանշվել են, այդ խնդիրներին պատշաճում է այս վարքագիծը։ Լրագրողները հակադարձում են, Հայաստանի բարձրաստիճաններն էլ բոյկոտում են ԱՊՀ և ՀԱՊԿ նիստերը։ Արդյոք սա չի նշանակում արտաքին վեկտորի փոփոխություն և որ մեր երկիրը դուրս է գալիս ՀԱՊԿ-ից։ Ձեր կարծիքն է, միգուցե ձեր ցանկությունն է, որ օրինակ Հայաստանը դուրս գա։ Այս փուլում այդպիսի որոշում ենք կայացնել, ի՞նչ խնդիր կա։ Վաղը կարող է ուրիշ որոշում լինել։ ԵԱՏՄ-ից դուրս գալու և Եվրամիության ասոցիացիան համաձայնագրին միանալու հարց այս պահին արտաքին քաղաքական օրակարգում չկա, ասաց Արման Եղոյանը։ Խոսեց Եվրամիության դիտորդական առաքելության ընդլայնման մասին առանց թվերի, նաև Եվրոպան է Հայաստանի անվտանգության ճարտարապետ ըստ ԿՊԱԿ-ի։ Խոսքը առկա մանդատով, ինչպես ասացի, դիտորդական առաքելության ընդլայնման, այսինքն անձնակազմի թվականակի և դրա տևողության ընդլայնման մասին է։ Գործող իշխանության կառավարման ձախողման արդյունքում նաև հայաթափվեց Արցախը, կատարվածի հիմնական մեղավորն ըստ Լևոն Քոչարյանի իշխանությունն է, իսկ Արցախի էջը փակված չէ, վստահեցնում է Արցախի հերոս Ռոբերտ Քոչարյանի որդին։ Պիտի փակված չհամարենք էջը, ու պիտի միշտ հետ վերադառնալու ինչ որ պատնում ունենանք, բացենք, որի համար երևի թե շատ կարևոր է սուբյեկտայնությունը պահել Արցախի իշխանությանն է որպես այդպիսին, ու նաև Արցախի հայերի, Արցախի հանրապետության քաղաքացիների նաև պահանջը պետք է իրենց միջոցով հստակ ձևակերպվի։ Պատգամավորական լիազորությունները Լևոն Քոչարյանը ստանձնեց երթմամբ։ Անուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երթվում եմ բարեխճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պաշտպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական, համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Լևոն Քոչարյանն այսօր առաջին անգամ էր խորհրդարանում չկիսեց տեսակետը, որ Հայաստան Դաշինքի ցուցակում իրեն նախորդած 3 թեկնածուները մանդատներից հրաժարվել են, որ ինքը պատգամավոր դառնա։ Եթե նրանց որոշման մեջ նաև դեր է խաղացել ինձ ապօրինի կալանքից ազատելը, ես միայն շնորհակալ եմ դրա համար ու կարծում եմ դա շատ նորմալ է, եթե ինչ-որ չափ նաև դայադեր խաղացել ու այստեղ փորձել ինչ-որ ուրիշ բաներ տեսնել կամ ինչպես դուք եք ձևակերպում ստիպել են հրաժարվել, դա միանշանակ բացառված է։ Օրենսդրական ապագա անելիքների մասին Լևոն Քոչարյանը խոստացավ ավելի ուշ խոսել, բայց վստահեցրեց, առաջնահերթությունների թվում իշխանափոխությունն է մինչ այդ։ Օր առաջ պետք է փորձել օգնել ու ամեն ինչ անել, որպեսզի ապօրինի կալանքի տակ գտնվող մեր հայրենակիցները ազատ արձակվեն։ Հայաստան խմբակցությունն ազգային ժողովի նախագահային հարցեր ուներ, հնարավորություն չեն ունեցել ծանոթանալու արտաքին հետախուզական ծառայության բյուջետային հատկացումներին։ Բազմամիլիարդանոց բյուջեում նախագիծ կա, գումար պետք է հատկացվի, բայց որևէ կերպ ապագաները հնարավորություն չեն ունեցել այդ բյուջեի նախագծի պատվածքը ստանալ, որտեղ արտաքին հետախուզական ծառայության ներկայացուցիչ ազգային ժողով չի եկել։ Քննարկենք, թե ոնց կարող ենք ոսկե միջին գտնել։ Գեղամ Մանուկյանի համար մտահոգիչ է, որ միգրացիայի ծառայության պետը չունի հստակ պատասխան, թե երբ կարող են Հայաստանի քաղաքացիները ID քարտեր և կենսաչափական անձնագրեր ստանալ։ Բացի այդ, էլ նույն Պաշտոնյան հայտարարում է, որ արցախցիների կապույտ անձնագրերը լոկ ճամփորդական փաստաթղթեր են։ Անվտանգության խորհրդի քարտուղարը, որը ծննդով Մարտունից է Արցախի հանրապետության, վստահաբար այդպիսի անձնագիր է ունեցել։ Գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասարյանը, որ ծնունդով Հադրութի ազոխ գյուղից է, վստահ այդպիսի անձնագիր է ունեցել։ 30 տարի շարունակ Արցախի առաջնագծում արցախցիները, որ պաշտպանել են մեր երկրի անվտանգությունը, Ջերմուկի ու Վարդենիսի անվտանգությունը, չեն ասել դու ճամփորդական անձնագիր ես ունեցել։ Պարտադիր կուտակային համակարգում վճարում կատարած Արցախուն չեն ասել, որ դու Հայաստանի անձնագիր չես ունեցել, քաղաքացի չես ու վաղն էլ
կեսաթոշակ չես ստանալու։ Նույն 1000 դրամների հիմնադրամ վճարումներ կատարող Արցախցուն չեն ասել դու միայն ճամփորդական անձնագիր ունես եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չես։ Օրենսդրի օրվան ԿՊԱԿ-ն նոր падգամավորներ հետևում Արարատի նախկին փոխմարսպետ Տիգրան Պարսիլյանն իշխանականների շարքերը համալրեց երթմամբ, փոխարինում է Վաղամերիկ Մաթեոս Ասատրյանին։ Հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման ու բարգավաճման երթվում եմ։ Վճարիր եւ ազատվիր զինծառայությունից, եթե 27 տարիդ լրացած է, պարտադիր զինվորական ծառայություն չես անցել եւ հետախուզման մեջ ես։ Գնացուցակն անձամբ շրջանառության մեջ դրված օրինագծի հեղինակն է ներկայացնում։ Կարող են 2 տարի ժամկետով ծառայել բանակում, ծառայել 1 տարի ժամկետով եւ պետական բյուջե վճարել 2.5 միլիոն դրամ, ծառայել 6 ամիս ժամկետով եւ պետական բյուջե վճարել 5 միլիոն դրամ, ծառայել 1 ամիս ժամկետով եւ պետական բյուջե վճարել 10 միլիոն դրամ եւ վճարել 15 միլիոն դրամ ծառայության դիմաց։ Գումարի չափը հնարավոր է փոքրինչ նվազեցվի, նաեւ պաշտպանության նախարարության հետ քննարկումները ցույց կտան, բայց Հայկ Սարգսյանը հակված է, որ ընդհանրապես չծառայելու արժեքը մնա ամփոփող 15 միլիոն դրամ։ Համաձայն չէ, որ այսպիսով բանակում կծառայեն միայն աղքատները։ Մենք պետք է որոշենք, կամ դնաստանք հնարավորություն և նրանք կամ ծառայեն, կամ որոշակի ժամկետով ծառայեն և պետական բյուջե վճարեն որոշակի գումար, կամ չտանք հնարավորություն, նրանք սպասեն նրանց 37 տարին լրանա և ոչ ծառայեն, ոչ գումար մուծեն։ Այսինքն մենք ընդդրություն պետք է կատարենք այս երկուսի միջև։ Հայկ Սարգսյանը վիճակագրություն է ներկայացնում. 2010-ին Հայաստանում 44,000 զինծառայող է եղել, 9 տարվա ընթացքում տոկոսը նվազել է 44-ով։ Վերջին 10 տարիներին բանակում զինծառայողների թվի նվազումը նաև դեմոգրաֆիական խնդիր է։ Տղաներ քիչ են ծնվում, 92-ին 36,000 տղա է ծնվել, 2001 թվականին 17,000, չնայած ըստ օրինագծի հեղինակի արդեն անկման տեմպը նվազել է աճկա։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։